Ինչ ցեղասպանության զոհերին նվիրված հուշահամալիրում նախապատրաստվում են ապրիլի 24-ին, դրանից մեկ օր առաջ հաշմանդամություն ունեցող անձին կայցելեցին հուշահամալիր։ Հավաքվածների թվում Անկախ, կյանքի, հայկական, ցանցին, անդամակցող, հասարակական, կազմակերպությունների անդամներն են։ Ամեն տարի մենք մեր հարգանքի տուրքն ենք մատուցում, ուրեմն եղեռնի հիշատակին, քանի որ մենք արդեն ցանցում ենք գտնվում, հաշմանդամների կազմակերպությունների հետ կազմել ենք ցանց, առաջի անգամ, որ ամբողջ ցանցով մենք եկել ենք մեր հարգանքի տուրքը մատուցելու եղեռնի զոհերին։ Անմար գրակին հասնելը հատկապես դժվար է հենաշարժողական խնդիրներ ունեցող հաշմանդամների համար։ Հենց 24-ին շատ դժվար է ֆիզիկապես ալակով ստեղ մոտենալ, բայց այս տարի առաջին անգամ Անկախ, կյանքի, հայկական, ցանցը, որը միավորում է 10 հասարակական կազմակերպություններ, համատեղ այդպիսի ակցիա է կազմակերպել այդ այցելությունը։ Այսօր մենք կփորձենք օգտվել հատուկ սարքից, որը կոչվում է Stair Climber, մենք դա ձեռք ենք բերել USAID և Save the Children-ի աջակցությամբ, այդ հայտնի live ծրագրի միջոցով։ Իհարկե դա ժամանակավոր լուծում է և կարծում եմ ուղղակի բոլոր թանգարանները և առաջին հերթին հենց Ծիծեռնակաբերդի հուշամալիրը պետք է ապահովացնի մշտական տեխնիկական լուծումներով։ Այստեղ կարծում եմ հնարավոր է վերելակ կառուցել, թե կա արտակ հնարավոր չի, որտեղ թեկությունը չափից ավել կլինի։ Մենք պետք է այդ քաղաքականությունը որդեգրենք, որ ոչ թե դա բարի կամքի դրսևորում պետք է լինի, այլ ուղղակի իրավունքի իրականացում։ Մենք ունենք իրավունք մասնակցել բոլոր կարևոր իրադարձություններին և պետությունը պարտավոր է ապահովել այդ իրավունքի իրացումը։ Գրակի մոտ հավաքվելուց հետո նախագահներն իրենց հասարակական կազմակերպությունների անունից խոսեցին ցեղասպանության զոհերի հիշատակման անհրաժեշտության մասին և միասին աղոթեցին։ Տաթևիկ Ղազարյան, Սարգիս Խարազյան, CivilNet.